Բարև ձեզ, սիրելի աղջիկներ։ Սա արդեն իմ վերջին վիդեոն է այսօր, որ նկարահանում եմ։ Այսօր արդեն սրա վերաբերյալ եմ վիդեո նկարահանել, այս պրոդուկտի վերաբերյալ եւ սրանց վերաբերյալ առանձին-առանձին խոսել եմ բոլորի վերաբերյալ։ Հիմա մնաց արդեն այս Լոնդոն, հա, Լոնդոն, Love in London պալետկան, ամեն պալետկա, սա BH-ից է, ասեմ, ամեն պալետկա ունի իր անվանումը ու իր սիրուն դիզայնը։ Ուրեմն BH կոսմետիկա, BH կոսմետիկային ծանոթացել եմ դիմահարդարում սովորելու ժամանակ, բայց կոնկրետ իր մոտ չկար BH-ի, ինչա կոչվում, ծեները։ Իր մոտ մենակ կար BH-ից հոնքը ներկելու պալետկան, որը որ բավականին լավն էր։ Ու երբ որ ես արդեն ուզում էի զակազանեմ, ես հիմնականում հոնքը ներկելու ծենն էի ուզում ու երկար ժամանակ նալիչի չկար, որպեսի պատվիրեի։ Ես այս ապրանքը պատվիրել եմ 2019 թվականին ու մինչև հիմա այդ հոնքը ներկելու պալետկան շատ լավն էր ու բոլոր դիմարդաների մոտ կար, մեկի փոխարեն մի քանի հատ կար, բոլոր մեյքափ շոփերում կար ու նալիչի էլ չգտա։ Ու BH-ի ինչի չեմ սիրում, որ տվյալ պրոդուկտը եթե լավն է, ինչ-որ շրջանում նայելի չի լինում, հետո վերջանում է ու չեն համալրում։ Հետել այդպես BH-ին ծանոթանալուց հետո պատվիրել եմ իրան գլոբինգով, գլոբինգը նու ամերիկայից Հայաստան երբ որ բերում ա, բավականին թանկ ա, կիլոն 5000 դրամ, այսինքն ամեն պրոդուկտը մոտավորապես 1000 դրամ նստում ա, էլի քաշահինով, նայած իրանք է ոնց ուպակովկա կանեն, բավականին թանկ ա նստում մի խոսքով բերելով, բայց ամեն դեպքում էլի եթե պրոդուկտը լավն ա, արժե։ Ու այնտեղ կարակ նայեք բաներ կա, որ քաշային են, նայեք, եթե պրոդուկտից ասենք մի երկու գույն տես օգտագործի, անիմաս չպատվիրես, որովհետև անիմաս ամեն պրոդուկտին էլ մի պրոդուկտը 1000 դրամ նստում ա կիլոյով, եթե հաշվենք։ Հիմա սա պատվիրել եմ գլոբինգի օգնությամբ, պատվիրել եմ Ամերիկայից։ Սրա վերաբերյալ էլի վիդեո ունեմ նկարահանած YouTube-ում, ինքը ուներ նաև էլի ես նույն դիզայնով չուխոլ, թղթի իր վրա հագնում էր, բայց դա պետք չէր, ես դնեմ նետը։ Հալին բավականին լավ մեծ հալի ա, իրա դիզայնը, ուպակովկան, ես թղթի դիզայնը ես շատ եմ սիրում, այստեղ էլ մագնիսներ կան, ամեն գույն ունի իր անվանումը։ Կոնկրետ այս գույնը ես շատ եմ օգտագործում, կոպը բաժանելու համար այս երկու գույնը օգտագործում եմ, այս թի գույնը ինքը ոչ սեռի ա, ոչ կապույտ ա, նու մուկ սեռի ու մի փոքր կապույտի խառնուրդ ունի, այս գույնը վերջերս օգտագործեցի, լավն էր։ Սա էլի կոպը բաժանելու համար օգտագործել եմ, բայց այդքան էլ իմ սիրած գույներից չի, այս գույնը օգտագործում եմ, այս գույնը ընդհանրապես ինձ դուրս չի գալիս, չեմ օգտագործում, սա շատ հազվադեպ օգտագործում եմ, այս գույնը օգտագործում եմ, այս երկու գույները տենց չեմ օգտագործում, սա շատ հազվադեպ գուցե օգտագործեմ, սևը շատ եմ օգտագործում, այս գույնը էլի թեթևակի օգտագործում եմ, իսկ այս գույնը ու այս գույնը օգտագործում եմ մենակ հոնքերս ներկելու համար ու շատ սիրուն ա լինում այս կիրպիչը սրա հետ, այս բաց սեռի գույնը, ոչ բաց, ոչ մուկ, խոսքով սեռի գույնը, շատ սիրուն ա լինում հոնքերը ներկելուց։ Այս պալետկայի մեջից երևի կարելի ասել, ես հիմնականում հոնքը ներկելու այս գույներն եմ օգտագործում, սև գույնն եմ օգտագործում և կոպը բաժանում եմ այս գույնով ու այս երկու, այս երեք շիմերներն եմ օգտագործում, ինչ շատ դուր ա գալիս, իսկ այն մնացածը կարելի ասել շատ հազվադեպ օգտագործեմ կամ չէ, իսկ որ ասեմ այս կարիչնևի գույները կոպը բաժանելու համար, նու սրանք կարիչնևի չի, ավելի շատ սեռին գնացող գույները, բավականացնում ա, չի բավականացնում, կողքից օգնության ա գալիս այս մյուս պալետկան, այ վայ, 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 ես ինչ արեցի, վնասեցի պալետկոս, փոշին թափվեց,
Կողքից ինձ գալիս է ես մի պալետ կանոքնության, սա էլի ունի կարիչների գույներ, սիրուն, եթե դա էլ չի բավականացնում կարիչնիվին, այս պալետ կան, որը որ բրոնզերա, ես իրան օգտագործում եմ նաև որպես հայլ բան ծեն, այս պալետկայի կարիչնիվիները հերիքում այնց, թերևս ես քանը, այստեղ հագույները ոնց որ ցույց տվեցի, սկարի սերին, այստեղ շատ ուժեղ պիգմենտացիա ունեն, բայց իմ ամենօրյա, եթե դիմահարդարում եմ անում, իմ ամենասիրելի գույնը սանով կոպը բաժանում եմ, մի գույնով եմ անում, եթե ինձ ամենօրյա դիմահարդարում եմ անում, այս գույնը կամ այս գույնի խառնուրդը, կամ երբեմն այս երկու գույնի խառնուրդը անում եմ մատի օգնությամբ, դնում եմ կոպիս, մի փոքր կարող է մի քիչ սուրմա էֆեկտ տամ, այս սևով, այս սև գույնն էլ շատ ուժեղ պիգմենտացիա ունի, շատ շատ լավն է, շատ, ես որ շատ գոհ եմ աղջիկներ ջան, ուղղակի այս գույնը, այստեղից այս, նու այս գույնն էլ, այս 1, 2, 3, այս 3 գույնը շատ հազվադեպ եմ օգտագործում, հատկապես այս երկուսը, բայց այս 3 գույնը ընդհանրապես չեմ սիրում, իսկ այստեղից է սրանք ես կոպը բաժանելու համար սիրուն չի լինում, չեմ էլ անում, մենակ հոնքը ներկելու համար այս երկու գույնից շատ գոհ եմ, խատավոր գույները, բոլորին է գնացող գույները, ու քանի որ այս երկու գույնը ինձ համար բացահայտում էր, սկսեցի հոնքը ներկելու համար օգտագործեմ, արդեն էլ ոչ միտեղ ման չէ կայել ուրիշ պալետկա, որ ձեռք բերեմ հոնքը ներկելու համար, որովհետև այնտեղ ատելիեից կար, ատելիեն էլ ուներ էլ այս գույները, որ ամենաշատ խատավոր գույներն էր, հոնքը ներկելու էլ իմաց չուներ, մի խոսքով այստեղից սև գույնն այն շատ պետք կան, սևը կա, այս հոնքը ներկելու համար, ոնց ֆռում եմ պալետկաս փչացնում եմ, այս երկու գույները պալետ հոնքը ներկելու համար կա, այստեղ կոպը բաժանելու համար ծեները, մատվի ծեներն է քիչ, բայց կողքից օգնության ազնում իմ մնացած պալետկաները, խնդիր չի, այս 3 շիմերները շատ եմ սիրում, իսկ այս 3-ը տենց չեմ սիրում, չեմ էլ օգտագործում, իսկ այս 3-ը շատ հազվադեպ եմ օգտագործում, վերջ, երևի թե ես քան աղջիկներ ջան, ես պալետկայից գոհ եմ, հաջողություն, եթե ինչ-որ հարցեր ունեք, գրեք, սիրով կպատասխանեմ, այս երկու պալետկան եմ ձեռք բերել, այս երկուսը դեռ նալի չի ունի բիեջը, թերևս ես քանը, իսկ ես արդեն սա մասնի խոսել եմ, սա տենց խորհուրդ չեմ տալիս բիեջից, սա էլի խորհուրդ չեմ տալիս ձեռք բերեք, նու սա, նա ես ասեցի, ես վիդեոներում ասել եմ ինչի չեմ սա խորհուրդ տալիս, որովհետև ընդամենը 5 գույն ենք օգտագործում, ես 5-ը չեմ էլ օգտագործում, քաշով էլ ինքը բավականին ծանր է գլոբինգով, որ առաքվի, իսկ սա էլ մի քանի գույն եմ օգտագործում, են որ այս պալետկան որ չլիները, ես իմ հայլայթերներից լրիվ հերիք է, բայց դիմահարդաները ինչ-որ կերպաներ ստանալու համար սա վատ պալետկա չի, իսկ ամենօրյա թեթև դիմահարդարների և ամենօրյա մեյքափի ու այն աղջիկներ, ովքեր ուղղակի տանը սիրողական պիտի վերցնեն, այդքան է չեմ խորհուրդ տա, սրա փոխարեն է խորհուրդ կտամ էլֆը, իմ բոլոր վիդեոները կարող եք նայել YouTube-ում, ամեն պրոդուկտի մասին մանրամասը երկար բարակ խոսում եմ, հարցերի դեպքում է գրեք, սիրով կպատասխանեմ։